դիմեցի համայն կապետարան, ասեցին եթե թույլտվությունը լինի այդ մաքրության հետ կապված, կարող ենք ֆինանսավորել։ Հետո զանգեցի մարզպետին, մարզպետն ասավ, դրա հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Հասարակական ակտիվիստ Վազգեն Մելքոնյանն է։ Հաշվի առնելով բժշկական դիմակների թանկացումը, երբեմն դրանց բացակայությունը որոշել են օգնել սոցիալապես անապահով ու խոցելի խմբերին։ Ալավերդու քաղաքապետարանը հատկացրել է նյութերի համար անհրաժեշտ դրամը։ Առայժմ 2000 հատ դիմակ կկարեն։ Մտած 2000 հատ կկարենք, կտանենք հիվանդանոց կստերիլիզացնենք ու կբաժանենք ժողովրդին։ Հաշվի առնելով կամավորների առողջական անվտանգությունը որոշել են դիմակները տներում կարել։ Լիլիթ Հակոբյանն աշխատանք ունի, սակայն նորածնի խնամքի արձակուրդում է։ Կամավորագրվել է իր խոսքերով գործազուրկ ու կենսաթոշակառու ալավերծիների աջակցության կարևոր գործին։ Երեխաները չեն խանգարում, ընդհակառակը իրանք է շատ ոգևորված են, իրանք էլ են ուզում մասնակցեն այս ամեն ինչին, ասում են մենք բաժանելու ժամանակ մենք կօգնենք, տեսնենք ոնց կլինի։ Լոռիում կորոնավիրուսով վրակվածության հաստատված դեպք չկա, բայց պետք է զգուշ լինենք, էլի։ Հրաչյա Պապինյան, Արման Տիտանյան, Լուրեր։